Պարոն նախարար, պարոն գեներալներ, հարգելի ուղեկիցներ, ԱԺՄ իրենց հարաբերությունը կցուցադրեն Հայաստանի Վինքչու քուրքու ֆեդերացիայի ներկայացուցիչները։ Վինքչու բառը նշանակում է հիասքանչ գարուն կամ գարնանային է։ Ամբողջովին նախատեսված է մոտ տարածքներում մարդ վարելու համար։ Սա բացարձակ եկանում համակարգև, ուղված լավ պատրաստված հակառակորդի դեմ։ Իր ոչ ստանդարտ մարմինների շնորհի եկանով և ռեալ տեխնիկայի հիմնված է ոչ թե ուժի և դիմացկունության վրա, այլև բարձրապես ռեֆլեքսների վրա։ Շարային հրապարակում նաև ելույթ են ունենում հատուկ նշանակության բրիգադի կին զինծառայողները, ցուցադրում են մարտապահ։ Կատաբարը ճապոներեն է, որը կիրառվում է կարատե մարտարվեստում։ Չինական մարտարվեստում այն կոչվում է տաո։ Կատա կարելի անվանել մարտապար, որի ուղեցունը մեկ կամ մի քանի ենթադրյալ հակառակորդների դեմ մերձամարտում մտովի խորհրդանշական պայքար է։ Թեև շարժումները ենթադրյալ հակառակորդի դեմ են, բայց երկար ժամանակ ճիշտ մարզվելու արդյունքում մարտիկի մոտ առաջանում են արդյունավետ հնարքների հմտություններ։ Մենամարտում մշակույթ արդյունավետ ռեֆլեքսներ։ Մարտապարի նշանակությունը մարտարվեստում շատ մեծ է։ Իզորի չէ, որ աշխարհահռչակ վարպետները միջև խոր ձերությունը շարունակում են մարզվել, կատարելագործել մարտապարում հմտությունները։ Նրանք խոստովանում են, որ միշտ ավելի կատարելագործելու տեղ ունեն, որում իրենց շատ է օգնում մարտապարի պրակտիկան։ Հատուկ ստորաբաժանում է Ֆեդերացիայի նախագահ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյան, Ֆեդերացիայի փոխնախագահ Հայաստանի և Ղարաբաղի ռազմական թեկվանդոյի հիմնադիր Սև գոտի չորդամ Վրեժ Խաչիկյանը, Հայաստանի ռազմական թեկվանդոյի ֆեդերացիան հիմնադրվել է 2004 թվականին։ Ֆեդերացիայի նպատակն է Հայաստանում զարգացնել կորեական ռազմական տեքսդո մարտարվեստը և օլիմպիական թեկվանդոյի մարզաձևի կտանելով առողջ խելացի ֆիզիկապես ուժեղ սերնդի դասերակցությունը։ Bravo. Gentlemen. Patron, wacht even.